Պարզապես ես պիտի շտապեմ կառավարություն ստորագրվելու է Հայաստան-Եվրոպական միություն գործողությունների ճանապարհային քարտեզ, այնտեղ մի հատված վերաբերում է նաև մշակույթին։ Գիտեք, այս խնդիրների մասին ինձ մոտ անընդհատ պարբերաբար դեժավյուի տպավորություն է առաջանում, երբ մենք քննարկում ենք կինոյի, թատրոնի և ընդհանրապես մշակութային ոլորտին վերաբերող խնդիրներ։ Երբ ես լրագրող էի, 10 տարի այս խնդիրները եղել է ինձ որպես լրագրողի ուսումնասիրության կենտրոնում։ Երբ ես 2007 թվականից պատգամավոր էի եւ գլխավորում էի 10 տարի ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը, 10 տարի այս խնդիրները կինոյի մասին օրենք, ստեղծագործական միությունների մասին օրենք անընդհատ եղել են մեր ուշադրության կենտրոնում եւ այո, կհամաձայնեմ, որ չի եղել ըստեյության քաղաքական կամք, որովհետեւ օրակարգում եղել են բացարձակապես այլ առաջ հերթություններ, որ այս խնդիրները մենք կարողանայինք լուծել, որովհետև չի եղել այն պարզ գիտակցումը, որ եթե այսօր Հայաստանը ունի մրցունակ, իմ կարծիքով այս պահին միակ բրենդ, դա մշակույթն է, դա միանշանակ այդպես է, որը կարող է իսկապես նաև տնտեսական լուրջ գործոն դառնալ, ինչը մենք չենք հասկանում կամ չենք ուզում հասկանալ կամ շատ անգրագետ հաշվարկներ ենք անում։ Եթե չլիներ իմ եւ նախորդ խորհրդարանում եվրոպական ինտեգրման հանձնաժողովի անդամների համառությունը, ապա նախորդ խորհրդարանը վերջի շնչում, վերջին քառօրեայում չեր վավերացնի ստեղծագործ Եվրոպան, որովհետեւ բացարձակապես նման մտադրություն չկար եւ մենք ուղղակի ճնշում գործադրելով նախորդ կառավարության վրա բերեցինք եւ խորհրդարանի վերջին այսպես կենթանության օրոք վավերացրեցինք ստեղծագործ Կրեատիվ Եվրոպան, որը հնարավորություն տվեց, որ արդեն մենք ունենանք այստեղ Կրեատիվ Եվրոպայի գրասենյակ։ Եվ եթե մենք ունենայինք նույնքան հետևողականություն, ապա կարծում եմ ոչինչ չէր խանգարում, որ մենք այդ իրավական ամբողջ բազան ապահովեին կինոյի մասին օրենք եւ այլն եւ այլն, եւ արդեն մենք պիտի վավերացրած լինեինք նաեւ ստեղծագործ Եվրոպայի մեդիա բաղադրիչը, որը հնարավորություն կտար նաև մեր կինոգործիչներին օգտվելու այդ բավականին հսկայական ֆինանսական ռեսուրսներից։ Լինենք անկեղծ, մեր պետական բյուջեն դեռևս շատ երկար տարիներ չի կարողանալու իր վրա այդ բեռը կրել, բայց կարողանալու է, այո, որոշակիորեն համանֆինանսավորել եւ այլն եւ այլն։ Ուստի ես հույս ունեմ, որ մենք այս իրավական լուծումները ավարտելուց հետո կինոյի մասին օրենք եւ այլն եւ այլն շատ արագ կվավերացնենք, նա կմիանանք նաեւ մեդիա բաղադրիչին։ Բայց այստեղ, պարոն Հայրապետյան, ես խնդրում եմ նաեւ ձեր ուշադրությունը, որևէ մեկը չի խանգարում մեզ, ամբողջ ընթացակարգը պատրաստ է, ստորագրված է միանալ Եվրոպական համատեղ արտադրանքի կոնվենցիային։ Հիշեցնեմ, դա շատ լայն հնարավորություն է տալու մեր կինոգործիչներին։ Այս կոնվենցիային մենք միացել էինք 2005 թվականին եւ վավերացրել էինք, բայց քանի որ կոնվենցիային որոշակի փոփոխություն է կատարվել, իդեպ շատ շահեկան փոփոխություն է կատարվել, եթե նախկինում փոքր մասնակցային փոքր այսպես կապիտալ ունեցողների տոկոսը նվազագույնը 20% էր, հիմա այդ փոքր մասնակցության տոկոսը իջել է 5%-ի։ 18 թվականին կոնվենցիան ստորագրվել է մեր ԱԳՆ-ի կողմից, մնում է այն բերել խորհրդարան եւ վավերացրել, որպիսի այլևս մեր մասնակցային չափը, իսկ վստահաբար Հայաստանի կինոգործիչները բարձրագույն մասնակցային չափով հասկանալի պատճառներով չեն մասնակցելու, այսինքն շատ շահեկան է 5% ընդհանրեն ունենալով եվրոպական համատեղ կինոարտադրության մեջ մասնակցային չափ, դա հնարավոր է այդ պրոյեկտները առաջ մղել։ Ես հույս ունեմ, որ եթե ոչ այս քառօրեայում, գոնե մենք եւս 1-2 արտահերթ նիստ ունենք, համենայն դեպս այդ արտահերթերով մենք այնտեղ բան չկա անելու, մնում է բերել խորհրդարան եւ վավերացնել։ Սա էր, որ ես նաև իմ եվրոպացի գործընկերները ինձ փոխանցեցին, թե ինչու նաև այս մեր կինոգործիչները, ինչու չեք վավերացնում, ախր ձեզ շատ շահեկան է, այնտեղ բան չկա այլևս անելու, ստորագրված է, մնում է վավերացումը։ Արդյոք մենք ընդունելով կինոյի մասին օրենք, որը իհարկե շատ կուզենայի, որ նախնական տարբերակը բաժանված լիներ մեր սեղաններին, մենք լուծելու ենք Հայաստանում կինոարտադրության, կինոն պոպուլարիզացնելու ողջ խնդիրները։ Արդյոք այն նախագիծը, որ ես դրել եմ շրջանառության մեջ եւ շատ շնորհակալ եմ հանձնաժողովին, որը կառավարության բացական կարծիքին հակակշիռ տվեց դրական եզրակացության ապրիլի 16-ը հրճակել կինոյի օր, այսօր
արդյոք տոնացույցում ամրագրելով կինոյի օրը, որը ձեր նախաձեռնություններ իմ միջոցով ես ընդամենը գործիք էի, որ փոխանցվեց ազգային ժողովին, մենք լուծելու ենք կինոյի հետ կապված մեր խնդիրները։ Իհարկե ոչ, մենք պիտի հասկանանք, որ մենք սա համալիր կոմպլեքս խնդիր է, ենթակառուցվածքները։ Մենք Հովանեսի հետ մի հետաքրքիր նախաձեռնություն ունեինք վերականգնել համանքային կինոթատրոնները, բայց ոչ շատ մեծ, գրանդիոզ, մոբիլ կինոթատրոններ։ Ես չեմ խոսում մարզային մշակութային օջախների կինոթատրոնների մասին, այնտեղ Դրեզդենի ավերակներն ա, չկա դրա մասին խոսակցություն։ Ես չեմ խոսում Հայ ֆիլմի մասին, քանի պրոյեկտ բերվեց Հայ ֆիլմը վերականգնելու, չստացվեց։ Եվրոպացի մասնագետների կարծիքով, որոնց ես խնդրել եմ տալ եզրակացություն, իրենք ասել են, անիմաստ է նման հսկա կառույցը, ինքը մոդեռն չէ, ժամանակակից չէ։ Այն գումարները, որ դրվելու է Հայ ֆիլմի վրա, շատ ավելի ճիշտ կլինի առավել մոբիլ կինոստուդիա ունենալ։ Ես չգիտեմ, ճիշտ է թե ոչ, որտեվ ես կինոյի այսպես էքսպերտ չեմ մեծ առումով, մասնագիտությամբ լինելով թատերագետ։ Եվ այն համայնքային մոբիլ կինոթատրոնների պրոյեկտը, որը մենք ներկայացրեցինք եւ անգամ ին որպես քաղաքապետի տեխնացուի նախընտրական ծրագրում կար, ինքը բացարձակ ծախսատար չէր, ինքը շատ արագ հետ էր բերելու այդ գումարները, այսինքն մենք կինոյի մասին միայն օրենք ունենալով, դակելով այստեղ չենք լուծելու կինոյի բոլոր խնդիրները։ Սա համալիր ճանապարհային քարտ է, մենք ձեզ հետ պիտի մշակենք։ Ես ուզում եմ ասել, որ ես որպես պատգամավոր, իհարկե ես այս պահին մարդու իրավունքների պաշտպանության հանրային հարցերի հանձնաժողովի նախագահն եմ, բայց դա ինձ չի որպես արվեստի մարդ, որպես մեր մշակույթը շարունակելով համարել ամենամրցունակ բրենդը աշխարհում։ Ես հիմա մի քանի շատ խոշոր ներդրողների հետ անձնապես եմ բանակ, որ Խնձորեսկի քարանձավները, որը ուղակի աշխարում երևի թե նախ այդպիսի մշակութային գանձ չկա, որը կարող է դառնալ զբոսաշրջության աշխարի բացառիկ կենտրոններից մեկը, որպիսի այդտեղ անեն ներդրումներ։ Այսօր ինձ դիմել են, մենք երևի կարծում եմ շատերը գիտեն, որ Դվինում էլ կա բուրգ, Դվին մայրաքաղաքից 1-1.5 կիլոմետր հեռավորության վրա։ Հիմա մենք փորձելու ենք նաև մշակույթի երկար չթվարկեմ անունը, այդ նախարարության շատ երկար է, այդ նախարարության հետ փորձելու ենք հասկանալ, կա ներդրող, որը պատրաստ է Դվինի բուրգերը, որի մասին Հայաստանում շատ քչերը գիտեն, փորձել այնտեղ սկսել պեղումներ եւ դա դարձնել մշակութային, իսկապես բրենդային, համաշխարհային մշակութային կենտրոն։ Անգամ զբոսաշրջիկները իրենք ներգրավեն այդ գործընթացում, այսինքն շատ հետաքրքիր ծրագիր է ներկայացրել։ Էնպես որ կինոյի օրենք ընդունելով մենք խնդիրները չենք լուծելու, Հայ ֆիլմի ճակատագիրը այս շենքի, այս կամ այն կերպ լուծելով մենք այս խնդիրը չենք լուծելու, մենք այս խնդիրը լուծելու ենք, եթե կա այլևս քաղաքական մտածելակերպի փոփոխություն, որ մշակույթը բրենդ է, այսօր ցավոք սրտի Հայաստանի ամենաեզակի բրենդերից մեկը եւ ենթակառուցվածքներով ամբողջ եւ տեխնիկական եւ բովանդակային ամբողջ ճանապարհային քարտեզը կազմելուց եւ իսկապես նվիրված աշխատելուց հետո, բնականաբար չհետաձգելով նաեւ օրենսդրական բազան, ինչպես արդեն նշեցի, Եվրոպական համատեղ արտադրության կոնվենցիան, մեդիա բաղադրիչը Creative Europe-ի, մենք կարծում եմ կկարողանանք սայլը տեղից շարժել։ Համենայն դեպս ես ձեր համախոհն եմ կինոգործիչների, ես շատ ակտիվ պատրաստ եմ աշխատել գլխադասային հանձնաժողովի հետ, որտեղ ակնհայտորեն իսկապես կան գիտակից մարդիկ, ովքեր հասկանում են պրոբլեմը, բայց պրոբլեմը հասկանալը բավարար չէ, հասկանում են եւ պատրաստ են պրոբլեմները լուծել։ Շնորհակալ եմ։